որովհետև բոլորը գիտեն, թե ով է մեր երկրում եւ այս դահլիճում կորոմպացված, ով որտեղից է սնվում եւ այլը։ Իսկ դրան հաջորդել է 11 բարձր հանդիպում, որը տեղի է ունեցել Վիեննա քաղաքում, որոնք ունեցել են քաղաքական մեծ արժեք եւ կարեւորություն, եւ դրա մասին որևիցե մեկը ընդդիմությունից չի խոսում։ Դե բառապաշարը այն է, ինչը մենք տեսնում ենք, բայց պետք է ձեզ ասեմ հետեւյալը, այդ բառապաշարը արդեն ընտրությունների ընթացքում օգտագործվել է։ Իմ մասին, իմ գործընկերների մասին, մեր անձնական կյանքի մասին ասվել եւ հնարվել են ամեն հնարավոր բաները։ Վերցվել է մի նախադասություն, հետո ֆեյքերով ինչ որ մեկը տակը գրել է, որ օրինակ X անձնավորության հյուրանոցը արժի 2 միլիոն դրամ, եւ հետո չի ելնում բռնել այդ մարդուն, որ ականջներից բերել այդ սուտասան տականքին, որ ինքը պատասխան տա օրենքի առաջ, չի ելնում, որտեղ ֆեյքա, բայց գալիս են այդ ֆեյքի հիման վրա, այդ հայտարարություններ են անում։ Եվս մի անդրադարձ կատարեմ։ Ես անկեղծ զարմանում եմ, որ ինչ որ նոր փորձ կատարվեց օրակարգ մրցնել Վազգեն Սարգսյանի հետ կապված ինչ որ հայտարարություններ արվեց։ Վազգեն Սարգսյանը, դա Վազգեն Սարգսյանն է, դա արժեքա եւ մեր ազգային հերոսն է, եւ որևիցե մեկը այս դալիճում չի փորձել ու չի փորձի այդ նման արժեքներին եւ նման մարդկանց մասին որևիցե վատ բան ասի։ Ինչ վերաբերում է պատմության մեջ մնալուն, հա, մի հատ է պատմություն պատմվեց, այդ պատմությունը 22 տարի շարունակ ունի իր երկրորդ, այսպես ասած, մասը, երբ քաղաքական տարբեր գործիչներ տարբեր գործարարների ձեռքերից սնվում էին, գնում էին տարբեր խնդրանքներով էին դիմում այդ վատ քաղաքական գործիչները, այդ վատ գործարարներից։ Այդ պատմությունները նույնպես այստեղ կարող են տեղ գտնել եւ նույնպես պատմվել։ Ինչ վերաբերում է Վազգեն Սարգսյանի վերադառնալով եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ պատմության մեջ մնալուն, այո, Վազգեն Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը պատմության մեջ կմնան։ Վազգեն Սարգսյանը իր ձևով, պարոն Քոչարյանը իր ձևով, այ թե ինչ ձևով կմնան, այ դա արդեն շատ-շատ տարբեր եւ վիճելի խոսակցություն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, խոսքս հիմնականում ուղղված է մեր ընդդիմադիր գործիչներին։ Ես պետք է անկեղծ լինեմ ձեր հետ եւ ասեմ, որ նման ընդդիմադիր գործնեությունը անկեղծ բոլոր տեսակի իշխանությունների համար նվեր է, որովհետեւ այս գործնեությունը, այս բառապաշարը, այս տրամաբանությունը, որը որ այս ժամանակահատվածում դրսևորվում է, անկեղծ նվեր է եւ հավատացեք, իշխանությունը դրանից միայն շարվում է։ Երբ Հայաստանի Հանրապետության օրհներգը հնչում է եւ օրհներգից հետո պատգամավորը հարցնում է եւ խոսում է հանգստի մասին, դա միայն իմ հանգստի մասին, դա միայն կարող է հետաքրքրել խոհանոցում եւ Facebook-ում նստած ձեր եւ մեր ենթադրենք ինչ որ քանակությամբ մարդկանց, բայց քաղաքական առումով դրանք 0 նշանակություն ունեն։ На всей нашей планете должен быть мир. Никакой войны, не дай бог, чтобы какая-нибудь страна видела такую войну. Это геноцид был, какую видела Армения. Так что... И посмотри за 32 года во время войны, сколько преступлений совершили и в Сумгаите наших людей, да, сколько убили, это были зверские убийства, сколько азербайджанцы бомбили армянские дома, они совершили много преступлений, но война это такая вещь, во время которой все совершают преступления, и наши генералы, и ихние, я все это признаю, вот, но считаю, что мы должны двигаться к миру, и всех призывать мирно сосуществовать. Вот. Над этим мы будем очень-очень много работать. Уверен, что наши подписчики нас поддержат. Гуар, большой привет. Надеюсь, в ближайшую неделю обязательно сделаем интервью. Сейчас мы завернем к нашим друзьям. Друзья, всех призываю, наверное, завтра я напишу, где
Ереване и в Москве можем открыть, и новая Армения, это древняя Армения, поэтому все, кто хотели приобрести открытку, они смеют это сделать. И буду всех ждать на нашу выставку. Давайте немножко площадь тоже покажем и поедем, пойдем пить чай с Кареном из Гуар. Туристы или шаты? А, уже постепенно новогодние. Так что всех ждем на Новый год в Ереване. Да. И, кстати говоря, я уже говорил, еще раз повторю, все, кто любит Сюник, особенно наши блогеры из России, призывайте всех приезжать отдыхать в Сюник, а то там многие наши карабахские телеграм-каналы заняты сплетнями. Ребята, берите с меня пример, призывайте людей отдыхать, помогайте раненым. Я вот в прошлых своих эфирах сказал, что во время войны многие армяне диаспоры воровали деньги на погибших парнях. Да. И те, у кого шапка на голове горит, те, кто воровали, они начали писать против меня. Я считаю, что это очень полезно иногда пинать ногами, чтобы кто-то говорил, что да, это мы. Ребята, всех ждем в Ереване, всех-всех, ничего не бойтесь, не переживайте. И надеюсь, что если будете в Ереване, обязательно напишите, и мы вместе с вами попьем кофе. Продолжается операция Давида Меликбекяна. Как только будут итоги, мы обязательно сообщим.